Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի հարավարևմտյան թաղամասի Բաբաջանյան այգիներ կոչվող տարածքում կրքերը թեժ են։ Տեղի վագոնտնակների բնակիչները պայքարի մեջ են Երևանի քաղաքապետարանի հետ։ Բնակիչների խոսքով վագոնտնակները, որտեղ արդեն 20 տարուց ավելի է բնակվում են, քաղաքապետարանը որոշել է քանդել։ Գործին խառնվել են ռազմական ոստիկանները, ծանր տեխնիկա է բերվել։ Հիմնավորումն այն է, թե տարածքը պատկանում է պաշտպանության նախարարությանը։ 30 տարի առաջ պնեմ որտեղ էր, ամբողջ Հայաստանը պնեմ վեկալել է իր ձեռի վրեն, պնեն ով այլ չեմ հասկնում, ով է պնեն, պնեն տերն ով է, թող կասնեք այն ասի ես եմ տերը, եթե պնեն կար, հնարավոր չէ սարքեր 44-93 քառորյա մյուս 44 չէր կարա սար ապրիլյան պատրան չէր կարա սարքեր բաժաներ ասի դու տուն չունես էլի արիք ես տուն տակ։ Հենց հիմա իմ տնից 3 հատ կռվող երեխա կա, տղես պատերազմների մասնակիցա, թորներս կռվող, բայց վագոնի մեջ եմ ապրում, հիմա նոր շինություն եմ սկսել, բարկո վերցրել եմ փողը, թղթերը մոծա, կարամ ապացեմ, եկել են չեն թողում, հիմ ասմը կդնեմ կքանդեմ։ Ասում են նաև քաղաքապետարան անհիմն պատճառաբանությամբ հետաձգում է տարածքների սեփականաշնորման գործընթացը։ Պարոն Փաշինյանը ասեց, որ այդ օրենքի սահմաններում մենք սեփականացնում ենք, դիմում գրեք քաղաքապետարան, երկու անգամ էլ գրել եմ, երբ որ ինքը ասել է դիմում գրեք քաղաքապետարան, երկու անգամ էլ գրել եմ, մեկը տվեց սեփականացնելը, եթե շուտ տաս 5 գներով կանեն, իսկ ես երկրորդով որ բանանում, թան գներով պետք է անեին։ Ես սարքել եմ, ինձ ոչ մեկ չի արգելել, կրիշս կապել եմ, ամեն ինչ տարածա, մնում եմ մեջը սարքեմ, եթե գան այդ ժամանակ քարը դնեմ քարի վրա, թող ասեն գիտես ինչ կա, 2 տարիա սարքում եմ ես, ոչ թե հիմա սարքել եմ, կրիշս կապել եմ, գան քանդեն, մարդիկ իրանց ուժերով սարքել են, մաքրել են, արյուն ու քրտինք են թափել, որ մի փոքր տեղ դնեն ապրեն։ Եթե պետք օրինական ուրիշին տան, դու ես մարդկանց տան, օրինական ես ոչ մեկը չի ուզում անօրինական ինչ-որ բաներ անիստե։ Բնակիչների խոսքով սատնակները քանդելու քաղաքապետարանի արդեն 4-րդ փորձն է, աշխատանքները դադարեցվել են, որովհետև քանդող բրիգադի մոտ չի եղել որոշումը։ Երեխեքս Ռուսաստանի դաշինքում են, աշխատում են, բերեմ, որ տոկոսներով վերցրած ցարքած տունա, որ կարանանք տակից դուրս գանք, հիմա եթե դնեն քանդեն, ինչքանով ճիշտ է։ Բնակիչները զրկված են կենցաղային տարրական պայմաններից, չունեն ջուր, գազ։ Եթե մարդը զուգարան չունենա, բաղնիկ չունենա ու ապրի, ասի ոչինչ, վաղը մի բան կանեմ, կամած, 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 մի բանի կհասնեմ։ Կեղտի կույտի կողք ես իմ երեխային լողացնում եմ, որ գնա պարտեզ ու դպրոց, ինչն են եկել քանդեն։ Ինչի համար են քանդում։ Խնդրում ենք, որ մեզ ընդառաջեն, ոչ թե այտենց ուղարկեն, որ գան քանդեն, մեզ ընդառաջեն, որ կարողանանք բարելավենք, առաջ գնանք, սենց չի լինի։ Զիբիլնոցից քարերը բերել եմ 10 հատով, 10 հատով, 20 հատով, 5 հատով բերել եմ, ցեմենտը գնացել եմ, պարտկով եմ վեկալ եմ, ինչև ռոճիկը ստանամ, նոր տամ ու սենց քիչ-քիչ սարքելով ասել եմ ես աշճանի, ինչի համար քանդեն, որպես ինչ քանդեն, որ քանդեցին 8-6 շունչ, ուր են գետալու։ Խնդրի առնչության պարզաբանում ստանալու համար կապ հաստատեցինք պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի հետ։ Արամ Թորոսյանը հաստատեց, տարածքում իսկապես ռազմական ոստիկաններ են եղել։ Հիշալ տարածքները ՊՆՀ-ի կշռում են, այլ կերպացած պատկանում են պաշտպանության նախարարությանը, ռազմական ոստիկանության աշխատակիցներն այնտեղ են եղել հասարակական կարգը պահպանելու նպատակով, ենթադրենք ՊՆՀ-ի կշռում գտնվող տարածքում ինչ-որ շինարարություն է տեղ ունենում։ Հիմա այս դեպքում դրանց վերաբերյալ ասենք գործողություններ կատարելու համար համայնքապետարանի հետ բնականաբար համագործակցություն կա։ Կապ հաստատեցինք նաև Երևանի քաղաքապետարանի լրատվության վարչության պետի հետ։ Լևոն Սարդարյանի խոսքով միջադեպը կապված է եղել տարածքում 3 նոր տների կառուցման շինաշխատանքների հետ։ Հիմա տեղ 50 տուն են ընդհանուր առմամբ սարքել, տարածքը պաշտպանության նախարարությանն է, այս մարդիկ եկել են, հողը զավթել է, առանց որևէ քաղաքաշինական նորմերի, այսինքն վաղը մեսօր եթե նույնիսկ հանկարծ պաշտպանության նախարարություն ասի հալա թող ձեզ, Երևանի քաղաքապետարանը մասնավորապես Մալեթյա Սեբաստիա վարչական շրջանը չի համաձայնել դրա հետ, որովհետև որևէ տեսակի նորմ այնտեղ պահպանված չի, այսինքն լուսումը ապօրինի շինությունները ենթակա են քանդման։ Բաժանորդագրվեք Առնդելի լրատվական կայքի նոր YouTube-յանալիքին։